Ողջույն, ուշադրեք մեր հաղորդման ընթացքին, խոստանում ենք հետաքրքիր է լինելու։ Այցելում ենք սեքսապատոլոգ Վրեժ Շահրամանյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հայկական երկրորդ հեռուստալիքն է, չէին սպասում հարցը, Վրեժը տանն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կարելի է։ Համակում կալեր։ Դե, մեր հաղորդման բնույթն է այդպիսին։ Սեքսապատոլոգները ուշ են, հաղթնանում փաստորեն։ Չէ, վաղուց եմ, նույնիսկ ես պատրաստվում եմ դուրս գալ արդեն։ Եվ ո՞ր աշխատանքի։ Դե, պատ, չէ, պայմանավորված հանդիպում ունեի։ Ահա։ Դրա համար։ Քոնի զգուշացնեիք։ Չէ, մենք չենք զգուշացնում, կարելի է։ Համեցեք, համեցեք ուղղակի կամ միգուցե մի քիչ հետաձգենք, որտեվ պայմանավորվածություն ունեմ։ Մեքենան էլ արդեն, եթե լսում եք, արդեն խոտ տված է։ Այսինքն հետաձգենք կամ մի քիչ ավելի ուշ։ Ահա։ Կամ միգուցե չի ուղղակի պայմանավորված ենք։ Սա դիվանագիտական քայլ է, փորձում ես այնպես անել, որ մի քիչ ավելի ուշ գանք, որ հասցնեք տանը այն։ Չի, մեքենան իսկապես մյուս կողմում են, եթե լսում եք, խոտ տված է, դուրս են գալիս ուղղակի։ Դիվանագիտական խնդիր չկա ոչ մի բացարձակ։ Լավ, կարող ենք ընթառաջ գալ, դա քո իրավունքն է եւ մեկ ուրիշ անգամ գանք կամ ավելի ուշ գանք։ Խնդիր չկա, կարող ենք պայմանավորվել ժամ ձեզ համար հարմարելներ, ինձ որովհետեւ ես կիրակի օրերս սովորաբար անում եմ ամեն ինչ, որ չեմ հասցրել շփատվան ընթացքում անել։ Դրա համար բոլոր հանդիպումները։ Լավ, եթե պայմանավորվենք 1-2 ժամից, հնարավոր է կվերադառնաս թե 1.5 ժամից։ Եթե կարելի է։ Շատ լավ։ Որ միչև իջնեմ քաղաք բարձրանամ, դրա համար։ Մակալցուն Վրեժ, 1 ժամ, հա, եւ ճշտապահես եւ ժամանակին վերադարձար։ Փորձեցի։ Սեքսապատոլոգները այդպես են։ Եթե խոսք են ասում, ուրեմն վերջ խոսքի տերն է։ Առհասարակ բժիշկները։ Կարծում ես։ Դե, հա, ելնելով մասնագիտական առանձնատկություններից, երբ որ ժամ ենք նշանակում այցելուին, պետք է միշտ այդ ժամին կարողանանք այցելուին անպայման ընդունել։ Օրինակ ատամնաբուժները այդպես չեն, որովհետև ես անընդհատ գնում եմ եւ տեսնում եմ, որ իմ ժամին դեռ մյուսի գործը չեմ վերջացրել։ Եթե սեքսապատոլոգները կարողանում են, ուրեմն շատ լավ է։ Ես շատ վաղուց էի ուզում զրուցել քեզ հետ, շնորհակալություն, որ համաձայնեցիր, եւ նախև առաջ սկսենք բնականային պայմաններից, տան պայմաններից, թե ինչու այստեղ, ինչ տուն է եւ ո՞նց է այստեղ։ 90-ականներից ենք տեղափոխվել, Ռուսաստանում էինք ապրում, դեռ ծնողներս դեռ 70-ականներից են այնտեղ, ես ծնվել եմ այնտեղ, մանկությունս այնտեղ է անցել։ Ստավրոպոլում։ Ստավրոպոլում եմ ծնվել։ 90-ականներին տեղափոխվեցինք Երևան, հաստատվեցինք այստեղ։ Հետո արդեն աշճանաբար տեղափոխվեցինք, սկզբում ես, հետո նաև ծնողներս տեղափոխվեցին, հետո արդեն ընդունվեցի բժշկական համալսարան ու որոշեցինք արդեն հիմնովին այստեղ մնալ, վերանորոգեցինք տունը ու արդեն դրա… Սա պապական տուն է, եթե գնել եք, երբ որ վերադարձել եք, թե սա քո ձեռքբերումն է, ովքեր են այստեղ ապրում։ Այստեղ ապրում են ծնողներս, հայրս, մայրս եւ ես, մեր ընտանիքը մեծ չէ։ Ամուսնացած չես։ Դեռ չէ։ Ինչու՞։ Նախ մասնակիտության, այսպես ասած, որոշակի առանձնահատկություններից ելնելով, որ գործունեությունը բավականին… Ակրակը սեքսապատոլոգը շատ արագ պետք է զուգընկերուհի գտնի, չէ՞, կարծեմ։ Ճիշտ ես, իհարկե, ուղղակի նախ ժամանակը այս դեպքում դեռ չէր թույլ չէր տալիս մինչև կայանալը մասնագիտական առումով։ Ուրիշի կանանցով է զբաղված դեռ։ Սեռական առողջությունը ենթադրում է ուրիշի սեռական առողջության վերականգնում, այնպես որ շուտով արդեն հերթ կգնև անձնականին։ Լավ, իսկ երբ եք այս տունը կառուցել, երբ որ վերադարձաք, թե… Տունը վերանորոգել ենք։ Հա, ունեիք այսպես գնել ենք։ Գնել ենք տունը, որից հետո մի քանի տարի… Ուտում է եղա, այսպես հետարքիր, շկեր… Ինքը այս ոճը չի ունեցել, ինչ որ դուք տեսնում եք, սա լրիվ ձևափոխված է, վերանորոգում ասվածը հարաբերական է, քանի որ արտաքնապես այն ամբողջովին փոխվել է, իսկ սկզբանը էլ որ տունը վերցրել ենք, գնել ենք, վատ տեսք չի ունեցել, բայց տարիների ընթացքում բնականաբար պահանջում էր վերանորոգում, եւ որոշեցինք վերանորոգել
տալով մի քիչ գեհարվեստական որոշակի ինչ-որ։ Գնանք տեսնենք ինչպիսին է։ Գնանք։ Նոր շունչ։ Ինչոր հայտնի մարդու տուն չի եղել, չէ՞։ Չէ, չէ, չէ։ Իսկ ինչու՞ Նուբարաշենու։ Այդքան հեռու քաղաքից։ Երբ որ այն ժամանակ եկանք տուն նայելու, այստեղ 50-ականներն էին, վատ տարիները, եւ որպես այդպեսին այդ տարիներին նորմալ տուն գտնելը բավականին բարդ խնդիր էր, եւ պապայիս ընկերներից մեկը խորհուրդ տվեց այստեղ քաղաքից մի քիչ հեռու, բայց հանգիստ տեղում այս տունը ցույց տվեց, հավանեցին եւ վերցրեցին։ Այսինքն սա քո հայրիկի ձեռբերումն է, քոնը չէ։ Այո։ Ես ինչ որ տա վերաբերում է տանը, դա ամբողջովին իհարկե։ Ձեր թված սեքսապաթոլոգները այնքան լավ են ապրում, որ այսպիսի շքեղ տուն կարող են գնել եւ ապրել այսպիսի լավ պայմաններում։ Ցանկացած բժիշկ, ինձ թվում է, եթե նվիրված լինի մասնագիտությանը, կարող է հանգիստ։ Իսկ ինչու են ստոմատոլոգները այսպիսի աղմուկ բարձրացել, ատամնաբուժները։ Դա կարծեմ կապված էր որոշման հետ, որ իրենց աշխատանքային։ Իսկ կարծում ես բժիշկը լավ է ապրում Հայաստանում։ Գիտեք, կախված է նախ բժշկի որակավորումից եւ նպատակասլացությունից։ Եթե բժիշկը նպատակասլաց է ու աշխատասեր, ինքը հաստատ կգտնի արևիտակ տականալու իր։ Չէ, դես ինչ, եթե ծնունդը արժե ընդամենը 10000 դրամ բժշկի համար, երբ որ ծնունդը ընդունում, նրան վճարում են 10000 դրամ, միացյալ Նահանգներում կարծեմ 2500 դոլար է ծնունդը ունելու։ Թույլ է տալիս այդպեսի շրայլություն։ Բժիշկը, հա, կարող է ընդունել երևի թե ամսական 20 ծնունդ, 25 ծնունդ։ Եվ այդ հեռու չես թռնի, չէ՞, այդ գումարով։ Բնականաբար, դե իրենց բյուջեն թույլ է տալիս նման ճոխություն, մենք դեռ այդ ճանապարհին ենք եւ հուսամ, որ այդքան էլ հեռու չի այն փայլուն ժամանակաշրջանը, երբ որ մեզ մոտ էլ արդեն այդ հարցն է լուծված կլինի։ Սա, եթե թույլ տաք ներկայացնեմ, սա մեր, այսպես ասած, ամառային հանգստավայրն է։ Իհարկե լավ կլիներ, որ ամռան ժամանակահատվածում կամ գարնանը հյուրընկալվեիք, ավելի սիրուն կլիներ։ Լողավազանն է, այստեղ սա հայրիկի, այսպես ասած, ինքն է տնօրինում այս հատվածը։ Այո, սիրում է։ Ինչի՞ սեքսապաթոլոգները խորոված անել չգիտեն։ Գիտեն, եւ գիտեն, եւ սիրում են, բայց ավելի շատ ասում եմ, գիտեն մարմնի որ մասի միսն է, մարմնի չէ կնես։ Ավելի օգտակար։ Այո։ Հատկապես սեռական առողջությանը։ Կա կապ ունի։ Իհարկե։ Լուրջ։ Իհարկե կապ ունի։ Մասիվ եւ մասի տեսականին եւ իհարկե հատվածը, որ եւ ինչ միսը։ Ես կարծեմ գիտեմ, որ ձուկն է օգտակար ավելի։ Ձուկը իհարկե ձկնեղենը, հավի թրջնամի, հավի կրծքամիսը, այսինքն նաեւ պատրաստելու եղանակից էլ է կարող։ Իսկ քեզ դիմում են, ասում են, հա, հարց են տալիս, ինչ է հարկավոր ուտել, որպեսզի ավելի։ Այո, երբեմն դա էլ կա։ Տղամարդիկ թե կանան։ Ավելի շատ տղամարդիկ այդ հարցով, իհարկե, ինչ ուտենք, որ սեռական առողջությունը լավ վիճակում լինի, որ շատ լինի, մեծ լինի եւ որակյալ լինի։ Տարօրինակ հարցեր են տալիս։ Այդպիսի հարցեր էլ են լինում ամեն տեսակի, մեր մասնագիտական պարագայում ամեն տեսակի հարցեր են լինում են։ Ես պատկասում ինչ զավեշտալի է քո կյանք։ Բայց հետաքրքիր։ Ես սիրում եմ իմ մասնագիտությունը։ Ուր են տանում այս դրները։ Սրանք սովորական ամառա մեր դրսի, այսպես ասած, պետկարաններն են։ Այո, պետկարաններն են, որոնք հիմնականում գործում են ամռան ամիսներին, քանի որ հիմնական դրսում ենք լինում։ Դրեջ, երբ որոշեցիր դառնալ սեքսապաթոլոգ, դա շատ համարձակ որոշում է։ Ամենավերջի պահին։ Ամենավերջի պահ, այսինքն։ Ես չէի վ սեքսապաթոլոգ։ Փոքր ժամանակ Ֆրեյդ էր, հա, կարդում երևի շատ։ Չէ, ամենևին ուս չէի կարդում էի ուսանողական տարիներին, երբեմն ինքս հակասությունների մեջ էի մտնում իր ներկայացրած դրույթների հետ, բայց սեքսապաթոլոգ որոշել եմ դառնալ 6-րդ կուրսը, բժշկական համալսարան ավարտելուց հետո, օգոստոսի 31-ին, երբ որ արդեն գնացել էի, որ թղթերս հանձնեի, որ սրտաբան պետք է դառնայի, բայց վերջի պահին մտափոխվեցի ու շատ կտրուկ որոշումս փոխեցի։ Քչերն են, չէ՞, դիմում այդ բաժին։ Համատաբար, այո, եթե համատանք, համեմատենք մյուս մասին։ Դե եթե երևի մեծանայր Ռուսաստանում, հենց այս թաղամասում Նուբարաշենում, դժվար թե այդ մասնակցությամբ գնայր, ինչը ցավալի կլիներ երևի։ Ինչ որ մեկը պետք է գնա, չէ՞, այդ մասնագիտությամբ։ Եթե այստեղ ծնված մեծացած։ Այո, այս թաղամասում։ Երևի թե որոշ չափով նպաստելա ռուսական
կրթությունը շունչը ռուսաստանը այո բայց ասեմ ձեզ անհրաժեշտ մասնագիտությունը դու բնականաբար սա մեր ամառային լողավազանն է որտեղ ես ցավոք հազվադեպ եմ լողանում քանի որ դա ժամանակս նույնպես այդքան չի ներում ու շմտուն վերադառնում բայց էլի ծառական առողջության համար անհրաժեշտ մի բան անպայման ընդհանրապես ռելաքսը անպայման պետք է որպեսզի առողջությունը միշտ լինի լավ վիճակում հասկանալ է պտպտվենք տեսնենք ինչ է ստը ջրվեժը հա երևի այո դա ջրվեժը երբ որ լողավազանը լցված է լինում պոմպը միացնում ենք մաքրելու եւ վերևից բարբերաբար ջուրը ֆիլտրվելով իջնում է լավ է Հայաստանում ես չեմ նշկում Իսկ ավելի լավ էր այնտեղ Ռուսաստանում, թե ընկերներ ունես երևի այնտեղ, մեկնում ես պարբերաբար կոնֆերանսների, պարբերաբար գնում եմ, կապը կա, նախընկերական մեր միջավայրը, բարեկամներ ունենք այնտեղ շատ, ծնվել մեծանալը այնտեղ արդեն ենթադրում է, որ կապը չենք կարող պահպանել, չենք կարող կտրել և միշտ պահպանում ենք այնտեղ այդ մեր հարաբերությունները Այնտեղ էլ է լավ, այստեղ էլ է լավ, չեմ կարող ասել, թե այստեղ վատ է, այնտեղ լավ է, ամենտեղ էլ ունի իր առանձնահատկությունները։ Պատրաստու ծառեր են, չէ՞ կարծեմ։ Այո, այս փոքրիկ հատվածում փորձել ենք խիտ տարբերակով, որքան հնարավոր է աճեցնել, կան և նորերը, կան և հները։ Իսկ ինչ ես, ինչ խորհուրդ ես տալիս, որ միրգը հաճախ օգտագործենք հենց այս։ Զուգահեռ նաև մասնագիտական կոնսուլտացիա ենք անում։ Դե շատ տղամարդկանց կարծում եմ հետաքրքիր, որ եւ նաև կարծում եմ, որ շատ տղամարդիկ ամաչում են նմանատիպ հարցեր տալ, ես համարցակ եմ, ես կարող եմ տալ այդ հարցերը։ Մրգեղենից իհարկե վերարտադրողական ու սեռական առողջությանը օգտակար է բանանը։ Որը մեր երկրին է։ Կանանց թե տղամարդկանց։ Երկուսին էլ ավելի շատ իհարկե տղամարդկանց։ Կանանց նուրը։ Նուրը։ Նուրը նրան հյութը։ Այսինքն նուրը ցանկություն է առաջացնում, թե։ Նուրը տղամարդկանց էլ օգտակար, ինքը հայտնի է որպես ցանկություն առաջացնող խթանող։ Կանանց համար։ Այո, նաև տղամարդկանց էլ չի խանգարի։ Նուրը նրան հյութը, երկուսին էլ օգտակար են։ Իսկ քեզ այդպիսի հարցեր այնուամենայնիվ տալիս են, թե ինչպես անենք, որ մեր կինը ավելի շատ ցանկանա։ Իհարկե։ Լինում են այդպիսի հարցեր։ Իհարկե լինում են։ Եվ ոչ միայն կանանց համար, այլ առհասարակ։ Ո՞վ են ավելի շատ դիմում, տղամարդիկ թե կանայք։ Եթե հարաբերակցությամբ վերցնենք, տղամարդիկ ավելի հաճախ են դիմում, քան կանայք, բայց հիմա նաև։ Երևի կանայք ավելի շուտ կին սեքսապաթոլոգների մոտ են։ Նաև, մենք նաև ունենք կին սեքսապաթոլոգներ, որոնց դիմում են տղամարդիկ տղամարդկանց, կանայք կանանց։ Կանայք էլ են մեզ դիմում։ Չես կարծում, որ դա հիվանդագին է մեզ մոտ։ Կարևոր որ մասնագետը լավ մասնագետ լինի։ Ճիշտ է։ Իհարկե, թեև նկատում եմ, որ արդեն կանայք են սկսել դիմել, համեմատաբար ավելի շատ, եթե համեմատենք, ասենք, նախկինի հետ, ավելի շատ են սկսել դիմել։ Ամուսնական զույգերն են սկսել շատ դիմել։ Միասին են գալիս։ Այո, արդեն մի ինչ ողջունելի է, ավելի շատ։ Շատ է տարքիր մասնագիտությունը։ Սցենարներ չես գրում։ Գրում եմ։ Իսկապես։ Այո, որտեվ այնպես հետաքրքիր դեպքեր են լինում, որոնք պետք է անպայման նշեմ, գուցե եւ տարիներ հետո տպագրել։ Որոշեմ դրանք տպագրել։ Փոխանցիր ինձ, ես փորձ ունեմ թատրոնում բեմում բարձրաձայնել որոշակի հարցեր։ Նկատում եմ ներկայացում ունեի մեր ծնողների սեռական նևրոզները, չգիտեմ։ Դիտել եմ։ Դիտել եմ, դիտել եմ, իհարկե մեր արտացոլում է ամբողջությամբ մեր Արորյան։ Արդիական հարցերը չէ՞ բարձրացրել։ Շատ արդիական, շատ արդիական։ Բայց հասկացան փնովեցին, ասցին որ ոնց կարելի է հնչեցնել աբորտ բառը թատրոնին, թատրոնում, բեմից եւ այլ այսպիսի խնդիրների առաջ կանգնեցի։ Ինչու, եթե Արորիայում այդ խնդիրը կա։ Դասախոսներ կային, որ դատի էին ուզում ինձ տալ եւ այլն, ասում են մենք դասիրակում ենք երեխաներին, իսկ դու երկու ժամվա ընթացքում մասին ասես խոսում ես։ Այդ ներկայացումը կարելի ասել ինչ որտեղ սեռական դասերակության բաղադրիչներից մեկն է, որ տեսնեն ինչից ինչ խնդիր է առաջանում։ Եվ կանխեն դա։ Գցես, հասկացել ես մեսիջըս։ Չէ, դիտել եմ երկու անգամ։ Օ։ Եվ տարբերությունը զգացի առաջին ու երկրորդի միջև։ Դեպի վատներ, չէ՞ գնում։ Ահագին առաջին սկզբնական մասում մի քիչ ավելի այս սուր հատվածները շատ էին, հետո մեղմացված էր ավելի։ Դե այնքան էին խոսում ինձ վրա, որ ինչ արած, պետք էր մեղմացնել։ Դեպի ուր են գնում։ Երևի սկզբից տուն մտնենք։ Հայ, եթե
Այսինքն այստեղ ինչ է, ամառանոց։ Դա մեր ամառանոցն է, որտեղ մենք, քանի որ ամռանը հիմնական ինչպես արդեն ասացի, այստեղ ենք լինում։ Սա մեր ամառանոցն է, որը մենք նաև դարձրել ենք ձմեռանոց, ապակիներով պատել ենք եւ որվա մեծ մասը այստեղ ենք անցկացնում, ավելի հարմար է այստեղ։ Տանը հիմնականում լինում ենք, այսպես ասած, գիշերելու համար, որտեղ այնքան ենք հարմարվել այստեղ, հիմնական այստեղ ենք ժամանում։ Ինչպես ենք տակացնում այս ամբողջ կալվածքը։ Սովորական ամենատարածված տարբերակով՝ բաքսի։ Գազով։ Ահա։ Մենք գտնվում ենք արդեն տան մեջ։ Սա այո, արդեն տան մեջ է։ 3 հարկ, հա, ոնց որ։ 2, ռեալ 2 հարկ է, երրորդը տանիքն է, հա։ Տանիքն է, որը որպես այդպեսին չի շահագործվում, մնացել է որպես տանիք։ Սա նախկինում եղել է հասարակ նկուղ է եղել, բացարձակ չի շահագործվել եւ եղել է շատ անմխիթար վիճակում, որը որոշեցինք դարձնել նաև, այսպես ասած, իմ հատվածը, այսինքն այստեղ եւ իմ գրադարանն է եւ իմ սենյակը։ Օ, հետաքրքիր, իսկ ընդունելության համար սենյակում ես։ Չէ, ես տանը այցելուներ չեմ ընդունում։ Բայց ինչու՞։ Եթե հրատապ է, երեկոյան ժամը 10-ին զանգալ են եւ ինչ որ մեկին ասում է հրատապ է բժիշկ, եթե ինձ այդ չխոսես, ես ինքնասպանություն կգործեմ, որտեղ ոչ մի կերպ չեմ կարողանում հասնել նրան, ինչին ուզում եմ։ Եթե նման դեպքեր լինեն, իհարկե ցանկալի չեն, բայց աշխատում ենք այդ դեպքերում իհարկե առաջին օգնությունը ցուցաբերել, քանի որ դա բժշկի անմիջական պարտականությունն է։ Սա իմ ննջարանն է։ Քո դեպքում առաջին օգնությունը շատ այսպես խորհրդավոր է ստացվում, բայց ինչևէ, լա։ Մեր մասնագիտությունը ունի իր սպეციფიկ առանձնահատկությունները, որոնք միշտ օգտակար են լինում։ Սա իմ ննջարանն է, եւ հիմնականում աշխատել ենք այնպիսի գույներ ընտրել, որոնք ներդաշնակ են ու հանգիստ, այսինքն դու ինքդ ես որոշել այստեղ ինչպես կահավորել, ինչ։ Չէ, ծնողներս, ամբողջ գյուղարվեստական ձևավորումը տան պատասխանատուն ծնողներս են, իրենք են։ Փոխես թե կփոխեիդ, եթե հարցում լիներ։ Շատ գոհ եմ, շատ գոհ եմ, ճիշտ է, բարբերաբար ես իմ կարծիքն ցանկությունները հայտնում եմ, թե ինչպես կուզենայի, եւ իրենք էլ հաշվի են առել այդ ամեն ինչը։ Որոշ, բայց անվտանգության կանոնները չեն պահպանվում, նկատում եմ այս նկարը, որովհետեւ վտանգավոր է գիշերը, եթե այստեղ քնած ես, աստված ոչ անի, ինչ որ մի բան այնպես չլինի, եւ այս նկարը պատկացում ես, ինչ հետեւանքներ։ Ինքը բավականին ամուր ֆիքսված է, ես սկզբում անպայման այդ հարցի մասին մտածել եմ, ինքը շատ ամուր է։ Մի տեսակ ծանր չէ գլխի վերևում այսպիսի, հա, շրջանակով։ Մենք հաշվի կառնենք, հետագայում գուցե իրեն տեղափոխենք։ Ես կարծում եմ, որ այն ամենայնիվ ավելի։ Պարզապես ինքը մտածված է զուտ հետնամասը փակելու համար, քանի որ խնդիր ունենք հետնամասում։ Այո, հետնամասում խողովակ էր կիսա թողնված, դրա համար մենք իրեն այդպես որոշել ենք հմտորեն փակել։ Ну, իմ գրքերն են սովորաբար մասնագիտական։ Ինչպեսի ննջասենյակ պետք է ունենան ամուսինները, որպեսզի ամեն ինչ ննջասենյակ առաջին է պետք է լինի ներդաշնակ գույներով, ոչ ճճ, ոչ ճճացող, ոչ շատ սուր, որովհետև գույները նույնպես անմիջական ազդեցություն են թողնում մարդու սեռական եւ հոգեկան առողջության վրա։ Ննջասենյակում ես օրինակ ննջասենյակը եմ տեսել, որ մահճակալի վերևը հայելիներ են եւ այլն։ Դա էլ է մտնում որոշակի, այսպես ասած, սեռական նախապատվությունների շարքին, որտեղ լինում են զույգեր, որոնք սիրում են, որ իրենց ամբողջ անկողնային պարագաները եւ գործընթացները արտացոլվում են հայելու մեջ։ Պարագաները նկատի ունես խաղալիքները մեծերի համար։ Ինչու՞, ոչ միայն, ինչ որ գտնվում է անկողնում, նույն թեկուզ եւ Հայաստանում այդպիսի կանտներ կարծեմ չկան, որտեղ խաղալիքներ են վաճառում։ Կան, բայց մեծերի համար օնլայն տարբերակով։ Հա, կարելի է ձեռք բերել։ Բերում են Հայաստան միանգամից։ Չէ, կա, Հայաստանում կա օնլայն տարբերակով, ինտերնետային դա։ Ահա, չգիտեի դրա մասին։ Կա, խանութ չկա, փակեցին, բայց ինտերնետային տարբերակ։ Ինչ ես կարծում, անհրաժեշտությունը կա այդ խանութի։ Դեռ կարծում եմ դեռ ոչ, վաղ է դեռ։ Ինչու՞։ Դեռ չկա այն կուլտուրան։ Կուլտուրան մի կողմ, մշակույթը մի կողմ չկա այն
ազատությունը եւ միևնույն ժամանակ համարձակությունը, որ քաղաքացին հանգիստ գնա, մտնի այդ խանութ եւ ձեռք բերի, որտեղ քաղաքը փոքր է, գիտեք, տեսնում են, վայ, այս մեկը մտավ խանութ, ուրեմն չի մտա։ Բայց տեսնում են, չէ՞, վայ, այս մեկը մտավ սեքսապաթոլոգի մոտ, ուրեմն խնդիր ունի։ Այս սեքսապաթոլոգի մոտ արդեն մի քիչ այդ սառույցը սկսել է արդեն հալչել, սայլը տեղից շարժվում է, գոնե իրենք հասկանում են, որ պետք է դիմեն, բայց խաղալիքը արդեն սեռական կյանքի որոշակի ինչ-որ ատրիբուտ է։ Ինչ գրքեր ես կարդում։ Կրիմինալն է։ Սա, հա, վերջերս ինձ հետա կրիմինալն է, սեքսոլոգիա, կրիմինալն է սեքսոլոգիա, այո, մեր սեքսոլոգիայի ճյուղերից մեկն է, ուսումնասիրում եմ նականում սեռական բռնաբարությունները, մանկապղծությունը, պարաֆիլիաները եւ այլն, այսինքն ամեն ինչ, որ կապված է կրիմինալային սեքսոլոգիայի հետ։ Մեզ մոտ կա այդպիսի դեպքեր, թե մենք ունենք ցավոք սրտի ունենք։ Ցավոք սրտի ունենք։ Ահուսոս։ Իսկ ինչ որ գեղարվեստական գրականություն կարդում ես, թե միայն մասնագիտական։ Չէ, կարդում եմ պարբերաբար, Շնարեկացի, ես վերջերս Արամայի Սահակյանի որոշակի ինչ որ բանաստեղծություններ պարբերաբար վերընթերցում եմ, քանի որ նույնպես էլի բժշկին պարբերաբար պետք է լինում գեղարվեստական որոշակի ինչ որ գրականություն կարդալ։ Գնանք առաջ։ Ահա, գնանք առաջ։ Եվ դեպի ուր են գնում։ Դեպի Գրադարան։ Ահա, այստեղ շատ է դարքին ես տում է։ Գրադարան, սա իմ եւ Գրադարանը եւ Աշխատը սենյակը։ Օ։ Ֆիլմեր ես դիտում այստեղ։ Այո, գիշերը։ Մասնագիտական թե գեղարվեստական։ Եվ ես շատ եմ սիրում գիշերը ֆիլմեր դիտել, երբ որ աշխատանքս ավարտում եմ եւ անպայման քնելուց առաջ ինչ որ մի ֆիլմ պետք է անպայման դիտեմ, որովհետեւ հատկապես շատ եմ սիրում հոգեբանական թրիլերները, որոնք վերլուծություն են պահանջում։ Վրեժ, մենակ տխուր չէ ընդհանրապես։ Ես հիմա պատկերացնում եմ, երեկոյան եկար այստեղ, մենակ նստեցիր, հեռուստացույցը միացրեցիր կամ համակարգիչը, եթե կողքդ մեկը լիներ, որ քեզ ջերմացներ եւ այլն։ Շուտով դրան էլ կհասնենք արդեն։ Իմ Արորյան Սուրեն ջան շատ հագեցած է։ Իմ օրը սկսվում է առավոտյան 7:30-ից եւ ավարտվում, ես կաբինետից դուրս եմ գալիս երեկոյան ժամը 8-ից հետո։ Այդքան խնդրեմ ունեցող հայրենակիցներ ունեմ։ Չէ, պարտադիր չի, ես հարցը միայն այցելուների մասին չէ, այցելուներին հիմնականում ընդունում ենք մինչեւ ժամը 4-5, դրանից հետո մնում քանի որ նաեւ թղթաբանական աշխատանքներս շատ են, տեխնատվականս եմ շուտով արդեն ավարտում եմ եւ բնական։ Դե ես երբ որ կարդում եք որ կենսագրությունը ոսկե մեդալներ, չգիտեմ, այնտեղ ինչ որ հնարավոր էր վերցնել լինել լավագույնը, լինելու լավագույնը վերցրել ես եւ ստացել ես։ Երևի թե աշխատասիրության ու մասնագիտության նվիրվածության արդյունքն է, որտեղ շատ եմ սիրում իմ մասնագիտությունը եւ ուշ եմ վերադառնում տուն։ Ինչ վերաբերում է մենակ լինելուն, դա էլ լուծելի խնդիր եւ շուտով դա էլ լուծումը կստանա։ Ինչ ես անում համակարգչի դիմաց։ Համակարգչի դիմաց շաբաթ կիրակի պատասխանում եմ այն նամակներին, որոնք ինչպես դուք ասացիք, մեր ազգաբնակչությունը հղում է սեքսապաթոլոգին եւ նամակները շատ են հարցերով եւ շաբաթ կիրակի։ Կարող ենք ես դիմել։ Այո, իհարկե, օնլայն ես պատասխանում, դա նշանակ։ Միանշանակ օնլայն։ Իսկ ի՞նչ կարծիքի ես, որ վերջերս բոլորովին վերջերս ես նկատել եմ, որ շատերը սկսել են այն գործով, որով պետք է ննջասենյակում զբաղվել, համակարգչի դիմաց են զբաղվում։ Վիրտուալ սեքսի մասին։ Այո, Skype-ով եւ չգիտեմ։ Դա ժամանակի չարաշահման հետևանքով նույնպես կարող է դառնալ խնդիրների հանգեցնել, որովհետեւ այն չափի մեջ նորմալ է։ Չափի մեջ ինքը որպես երևույթ կարող է դրսևորվել, ասենք, պատանեկան տարիքում, պատանիների մոտ։ Բայց երբ որ ֆիքսվում է ու անձը հետո շարունակում է արդեն իր սեռական կյանքը դրանով միայն բավարարել, մի կողմ թողնելով բնական սեռական հարաբերությունները, արդեն դա իհարկե շեղում է։ Դե ես կարծում եմ, որ մեր մոտ Հայաստանում այսպիսի կարծիք կա, որ սեռական կյանքը ընդամենը երեխա ունենալու համար է, եւ հետո արդեն ամեն ինչ վերջացած։ Հուսով եմ, որ առաջիկայում այդ կարծրատիպն էլ արդեն իր դերը կա։ Բայց կա, չէ՞, այդպիսի բան։ Կա, լսում եմ հաճախ նման տարբերակներ, բայց հավատացեք, ծայրահեղությունն էլ կա հակակշիռնել, որ լինում է կան զույգեր, որոնք շատ հետաքրքրված են իրենց սեռական կյանքը ավելի հայտաբղետ, ավելի լուսավոր դարձնելու առումով, դիմում են մասնագետներին, չեն սպասում դանակը ոսկորին հասնի եւ հասկանալի։ Գնանք դեպի խոհանոց, կվերադառնանք այստեղ, հա, եթե կարելի։ Իհարկե։ Գնացինք։ Գնացինք։
Շարունակենք, Վրեժ։ Շարունակենք։ Եվ սա մեր ամառանոցն է։ Շատ հաճելի մի վայր։ Այո, այնքան հաճելի, որ նույնիսկ մենք տանը որպես այդպեսին հազվադեպ ենք լինում, քանի որ այստեղ հարմարվել ենք նաև, ինչպես տեսնեք, ձմռանը, եւ հարմարավետ է նրանով, որ նախ լուսավոր է, հետո հյուրեր եք ընդունում այստեղ։ Հա, հյուրեր ենք ընդունում անպայման, եւ հյուրերն էլ շատ դեպքերում հենց ուզում են այստեղ լինել։ Ամբրանը պատուհանները բաց են եւ կամ լողավազանի մոտ ենք նստում կամ թեկուզ այստեղ։ Շատ հարմար է, հեռուստացույց է այստեղ հիմնականում տեղակայված է ամեն ինչը, փոքրիկ խոհանոցը եւ ծաղիկները, սա իր հիմնական մեր կողմը։ Ռեժիս քո հաճախորդները քո ընկերներ դառնում են, թե ունեմ նաեւ այդպիսիները։ Ունեմ նաեւ այդպիսի տարբերակներ էլ, այո, որ եղել են հաճախորդներ, որոնց հետ հետագա շփումը վերացել։ Զորաբար տղամարդիկ թե կան այն։ Եվ թե ընտանիքներով։ Ընտանիքներ, երբ որ ունեցել ենք դեպքեր, անպտղության դեպքեր եղել, դիմել են եւ հետո բալիկ են ունեցել, այդ նաեւ իհարկե Բալիկյանը կանոնով են դրել հաստատ։ Չէ։ Այդտեղ նաեւ իհարկե ավելի համակերացել։ Ո՞վ է խաղում, խաղալիքներ եմ այնտեղ տեսնում։ Խաղալիքներ ոչ մեծերի համար խաղալիքներ, այլ փոքրերի համար։ Խաղալիքները սրանք իմ մանկության խաղալիքներ են, որոնք մայրս է պահել եւ այդպես տեղադրել, սա էլ փոքրիկ վիշապն է, որին դեռ չենք ուզում նեղացնել, քանի որ ասում են, որ օծի տարին գալիս է փետրվարի կեսերին, եւ դեռ իրեն չենք ճանապարհել, թողել ենք այստեղ, որ մնա։ Հա, դու փոքրերի համար խաղալիքներով չես խաղում։ Ես օրսը խաղալիքներով չեմ խաղում։ Չէ, բայց կան խաղալիքներ, հատկապես քո մասնագիտության հետ կապված, որ կարող են մարդկանց երջանիկ դարձնել։ Դրանք մասնագիտական խաղալիքներ են, որոնք ցծված են կոնկրետ դեպքերի, կոնկրետ վիճակների Պարագայում եւ ավելի շատ սրանք ոչ թե խաղալիքներ են, այլ որոշակի, այսպես ասած, սեռական կյանքին ինչ որ խայտաբղեցություն հաղորդող պարագաներ են դրանք։ Բայց հայերի մոտ պոպուլյար չէ, գնանք։ Դեռ պոպուլյար չեն, գնանք։ Բայց հուսով ես, որ կլինի։ Պետք է որ լինի, չէ՞։ Պետք է որ լինի ժամանակի ընթացքում։ Գնացինք դեպի քո գրադանը, որտեղից մենք վերադարձանք բանոց։ Այստեղ իմ մասնագիտական գրականությունն է, այս ամբողջ շարքը։ Հայերեն թարգմանված կա մասնագիտական գրականություն։ Շատ քիչ եղածները հին են, նորերից միայն մեր դասագիրքն է ուսանողների համար, բժշկական համալսարանի առանձին ինչ-որ հայալեզու գրականություն։ Այս կողմ արի, այնտեղ երեխաները թող չկարդան ինչ է գրված, պետք չէ։ Սպეციფიկ գրականություն կա նաև երեխաների համար, սեռական դաստիարակություն, բայց դեռ ոչ հայալեզու։ Որ տարիքից է պետք դասիրակել երեխային։ Երբ որ սկսում է արդեն այդ հարցերը տալ։ Հենց սկսեց տալ, պետք չէ խուսափել, պետք է մանկական պարզ տերմինաբանությամբ իրեն բնորոշ տերմիններով բացատրել, ոչ թե ինչ-որ հեքիաթներ մոգոնել կաղամբի կամ ինչ-որ թրչող արագիլի կամ մեշոկ պապիի մասին։ Այստեղ հիմնականում հայալեզու հայերենի նվիրված գրականությունն է, որտեղ ես ռուսական կրթությունենալով հայերենը սկսել եմ ուսումնասիրել երիտ զրույց եւ շատ լավ է դիտաբետում հայերենը։ Շնորհակալ եմ, ես հայերենը շատ եմ սիրում եւ բարբերաբար ուսումնասիրում եմ ուղախոսության ուղագրության նվիրված ինչ որ ձեռնարկներ ու մենք այստեղ բացակայում տեսնում ենք, ես հարցեր են տվել շատ եւ ամենաանհեթեթ հարցերը, որ լինում են, որն է։ Իհարկե, եթե ցենզուրայի մեջ է խնդրում, որ մատը թույլ չի տա, որ ես բարձրաձայն եմ, բայց այսպես ձևակերպեմ, բոլոր այն հնարավոր հարցերը, որոնք վերաբերում են մարդու սեռական առողջության ու սեռական կյանքին, օնլայն գրվում են առանց կաշկանդվելու, սկսած ամենահասարակ բարձ հարցերից, կը վերաբերող կոնկրետ սեռական հիվանդության։ Ես քուլ եմ տալիս, դու գովազդես այս պահին եւ ասես, որտեղ եւ ինչպես կարող ենք ես գրել։ Ինտերնետում գտնում են հեշտությամբ, կարող են ինտերնետում գրել mail-is vresh@bk.ru կամ թեկուզ եւ Facebook-ում, հա, Facebook-ում Վրեժ Շահրամանյան գտնում են, գրում են, ինտերնետում գտնում են իմ հեռախոսահամարը։ Բայց չէ, բարի գործ են կանում, նրանք ովքեր խնդիրներ ունեն մեր հասարակության։ Իհարկե, ես բոլորին մաղթում եմ սեռական արևշող առողջություն, որպեսզի խնդիրներ չունենան, բայց ունենալու դեպքում էլ չկաշկանդվեն։ Գնանք առաջ։ Գնանք առաջ։ Իսկ անհետ հարցերի մեջ լինում է բժիշկ քանի անգամ։
Եթե դա համարենք անհետ հարց, լինում է այդպիսի հարց, որ հարց… Դե օր է, ես նկատն եմ, ոչ թե ամիսը… Այո, մարդկանց հետաքրքիր է նորման, սեռական հարաբերությունների, օրվա կտրվածքով… Եվ որն է օրվա կտրվածքով նորման… Գիտեք, զուգահեռ այսպես ստացվում է փոքր հանրամաճելի դասախոսություն. Սեռական կյանքը ինքը անհատական է շատ, և որպես կանոն իհարկե շատ ընդունված է միջին թվաբանական հասկացությունը, որը հավասար է շաբաթվա կտրվածքով 2-ից 3 անգամի։ Միջին, բայց դա անհատական է։ Օրվա չէ, շաբաթվա։ Շաբաթական, այո, բայց դա անհատական է, քանի որ եթե զույգը ունի ապավ։ Դա մի շարունակի, հասկանալի է։ Եթե զույգը անկուշտ է, ինչ ուզում է կողանալ։ Այստեղ շարունակությունն է մեր գրադարանի, որտեղ փորձել ենք հիմնականում որքան հնարավոր այսպես։ Սրանք, հա, իմ փոքր հասակից եւ կվանը կոլեկցիայի հավաքում։ Հիմա ինչ մեքենա ես վարում։ Հիմա Hyundai-ում վարում, iX35։ Ամենահարմարը որ մեքենան է, որ ներսի ինչ ասես անեն։ Չեմ հետաքրքրվել երբեք, կարևորը որ զույգը։ Բայց դա առողջ չէ, չէ՞ կարելի է նաև մեքենայով։ Դա սեռական կյանքի մի մասն է։ Մի մասն է, այո։ Այստեղ արդեն նկուղն է, որը մենք ուղղակի առանձնացրել ենք, սա մեր հիմնականում այն հատվածն է, որը օգտագործում ենք որպես նկուղ, ինչ որտեղ նաև լուրջ մեծ տարածքներ ունենք։ Դե սա նախկինում եղել է նկուղ, որը չենք օգտագործում, ուղղակի դարձրել ենք, առանձնացրել ենք այսպես այս հատվածը, նաև փոքրիկ դնդ սպորտային վարժասարք։ Մեկ-մեկ պարապում եմ։ Բարձը։ Կգնանք առաջ, բարձրանանք վերև երևի, հա։ Այս դուռը ուր է տանում։ Դա այստեղի իմ սանհանգույցն է, պետքարն։ Բարձը։ Սկանալը այստեղի, այսինքն մի քանի տեղ կա։ Այստեղ, դե այստեղ ես եմ հիմնականում։ Այս հարկը հիմնականում կա։ Այո, այստեղ ես եմ։ Վերևում ծնողներս են։ Բարձրանանք վերև։ Ահա, ուր եկանք։ Այսա մեր հին տունն է, որը այն ժամանակ եղել է միայն այս հատվածը, չվերանորոգված։ Հետո որ տեղափոխվել ենք այստեղ, արդեն մի քանի տարի ապրելուց հետո որոշեցինք վերանորոգել և ձևափոխել տունը, դարձնելով մի քիչ ավելի ազատ, որովհետև նախկինում պարզ է այս կառուցվածքը չկար։ Սա խոհանոցն է այստեղի արդեն։ Դու ինքդ կարողանում ես պատրաստել։ Ժամանակ չեմ ունենում, բայց կարող ես։ Գոնե իմ այսպես առավոտվա նախաճաշը կարող եմ պատրաստել։ Բայց ռեժիմով է սնվում, թե ոնց պատահի։ Չէ։ Դա էլ է, չէ՞, առողջության հետ կապ ունի։ Առավոտյան պարտադիր նախաճաշում եմ, որտեվ օրը բավականին հագեցած է լինում, կեսօրին աշխատում եմ, գոնե ժամանակ գտնեմ ճաշեմ։ Եվ այդպես, եւ միշտ կարևորում եմ առողջ ու ճիշտ սննդակարգը։ Սա նախկինում երկու սենյակը դարձրել ենք մեծ եւ հյուրասենյակ, որտեղ ավելի շատ հերկ ես ֆիլմեր եմ նաեւ դիտում մեծ էկրանին երեկոյան ժամերին։ Եվ ինչ ֆիլմեր ես դիտում։ Տարբեր միստիկա եմ սիրում, հոգեբանական թրիլերներ եմ սիրում։ Ասացիք դրա մասին։ Բարձր։ Նաև մասնագիտական վերլուծություն, հոգեբանական վերլուծություն պարունակող ֆիլմեր եմ սիրում։ Հիմա երիտասարդները, ովքեր այսպես միայնակ են եւ դեռ չեն ամուսնացել, շատ ուրիշ ֆիլմեր են դիտում։ Ինչ կարծիք ես, դա լավ է թե վատ։ Եվ բավարարում երևի իրենց ֆանտազիաները եւ ցանկությունները ֆիլմերի միջոցով։ Ցանկացած էլեմենտ, որը երկար ժամանակ է փոխարինում բնական սեռական կյանքը, վնաս է։ Այդ ամենը կարող է լինել շատ կարճաժամկետ։ Այսինքն, եթե Երևանում կամ Հայաստանում լինեին հասարակած տներ, ավելի լավ կլիներ։ Ոչ, հասարակած տներ ինչի՞ հասարակած տներ, մշտական զուգընկերուհի։ Դա բարդ է, չէ՞, երիտասարդների համար, ծախսեր եւ այլն։ Բարդ է, բայց ավելի անվտանգ է, քան իհարկե վճարովի սեռական հարաբերությունները, որոնք որպես կանոն միշտ ուղեկցվում են։ Այնուամենայնիվ Հայաստանում կա, դա իհարկե օրենքից դուրս է կարծեմ, բայց կա։
Եթե լինեին տներ, որոնք ավելի մաքուր եւ հսկվող լինեին, ինձ թվում է ավելի Չեմ կարծում, թե դա վիճակը կշտկեր։ Այստեղ անձի մոտեցումից է կախված։ Նույն անձը, եթե իր առողջության, իր սեռական առողջության հանդեպ անփույթ է, այստեղ չի փրկի ոչ հասարակած տների օրինական գոյությունը, ոչ էլ որևէ այլ տարբերակ։ Անձը պետք է պահանջկոտ լինի, ուշադիր լինի ինքը իր սեռական։ Գնանք առաջ։ Գնանք։ Սա շարունակությունն է այս հատվածի, այստեղ փոքրիկ առանձնացված հատված անկյուն է, այո, նո Արցախի խորհրդանիշը պատահական չէ, քանի որ հայրական կողմս Արցախից է, հենց Ստեփանակերտից, մայրական կողմս Լոռուից է, Ալավերդուց, մենք հայրենակիցներ ենք մայրիկի հետ, այո, սա հիմնականում ծնողներիս, ավելի շատ մայրիկիս առանձինանալուն է, հա ինքն է այստեղ կարդում, հիմնականում երեք ժամ։ Ինչ է տղամարդը դավաճանում։ Շատ ընդարձակ հարցեր։ Ну, պատճառներից մեկը, եթե դա դավաճ։ Պատահաբար չէ, որ քեզ եմ հարցնում։ Սովորաբար առաջին հերթին այն մի խումբ այն տղամարդիկ են, ովքեր դավաճանում են որպես կանոնային պատճառով, որ տանը չեն, տանը անկողնում չեն ստանում այն, ինչ որ ուզում են ստանալ, դա մի պատճառ, մյուս պատճառը այն է, որ բայց իրենք երևի բարոյականությունից ելնելով են այդպիսին, եւ ինչ իրենց կնոջ հետ չէին անի, կանեն, այդ տարբերակն է, այդ տարբերակն է, կարող միթնչում են, ասում են, հնչում է տարբերակը, թե հիմնականում իհարկե ցախ են գնում այն պատճառով, որովհետեւ տանը բնականաբար կնոջ հետ չեն կարող իրենց թույլ տալ այն ազատությունը, որը թույլ են տալիս ցախ գնալու պարանգայում։ Մի խումբ կան տղամարդիկ, որոնք ուղակի սովորություն են դարձել, որպես ինքնահաստատվում են դրանով։ Մի խումբ կա, որոնք որոշ դեպքերում քինախնդրությունից ելնելով, վրեժ խնդիր լինելու հետևանքով ապացուցելու համար, որ ինքնահաստատվի, երբեմն իրենց կանանց որպես քեն հասկանալի։ Իսկ ինչու տղամարդիկ սիրում միայնց միջև խոսել դավաճանությունների մասին եւ սեռական արկածների։ Երբեմն այ գիտես ինչ արեցի։ Դրանք երբեմն իհարկե չափազանցված խոսակցություններ են, որովհետեւ որպես կանոն մասնագիտական փորձ ցույց է տալիս, որ այն տղամարդիկ, որոնք ունեն կայուն ներդաշնակ սեռական կյանք, դրա մասին բարձրաձայնելու կարիք չունեն։ Իսկ զորաբար խոսում են նրանք, որոնց սեռական կյանքը այդքան էլ լեցին չէ։ Ուր են գնում։ Ուր են գնում։ Գնում ենք դեպի, նո, այստեղ արդեն մեր հյուրասենյակն է։ Սա մեր վերանորոգումից հետո հյուրասենյակն է փոքրիկ։ Այսինքն հյուրերի համար ննջասենյակ ավելի, հա՞։ Այո, մեր տունը միշտ եղել է շատ հյուրընկալ, թե Ռուսաստանում բնակվելիս, թե այստեղ, եւ հաճախ ունենում ենք հյուրեր, հատկապես ամռանը։ Պատերը լավ, այսպես ասած, ձայնա մեկուսացված են, չէ՞։ Մեր հյուրերի համար, որպես իրանք ազատ զգան իրենց։ Ահա, բնականաբար այդ առումով իհարկե որևէ խնդիր չկա։ Լավ, վրես, ուր են գնում հիմա այս պահին։ Սա էլ էստեղի լոգարանն է։ Այո, լոգարանն է։ Պարզ է։ Այն աստիճանավանդակը դեպի ուր է տանում։ Դա դեպի կտուր, որը դեռ առայժմ թողել ենք այսպես, գուցե հետագայում փոքրիկ ինչ-որ։ Բայց բաց է, ինչ-որ բաներ կար, հա, այնտեղ։ Ուղղակի դուռ ենք դրել, բայց որևէ բան չկա, ուզում էինք սպորտային տալիք սարքեր։ Այո, բայց առայժմ հələ որ խոսեցինք տղամարդկանց դավաճանության մասին, ինձ էլ ավելի հետաքրքիր է, թե ինչու է կինը դավաճանում։ Կնոջ դավաճանությունը որպես կանոն համեմատաբար հազվադեպ է պատահում, եթե ստատիստիկ վերլուծենք տղամարդու դավաճանությանը։ Հայ կանանցից տեղեկացված չես։ Չէ, բավականին տեղեկացված եմ, ու հայ կանայք որպես այդպեսին դավաճանում են միայն այն դեպքերում, երբ որ առաջին հերթին իհարկե ամբողջովին լքված են իրենց զգում եւ որպես վերջնական տարբերակ դիմում են արդեն այդ քայլին, եւ իրենք դա դավաճանություն իհարկե չեն համարում ու անվանում, այլ համարում են որպես իրավիճակից դուրս գալու մի տարբերակ, այսինքն երբ որ արդեն ընտանիքը
կործանման եզրին է, եւ ի դեպ վերջերս մի ներկայացում տեսա այդ թեմայի նվիրված ազատ զույգ էր կարծեմ կոչվում, որտեղ երկուսով սկսել էին մեկը մյուսին դավաճանել, հենց այդ սցենարից ելնելով։ Սկզբից ամուսինն էր իրեն շատ ազատ զգում ու աչու ձախ դավաճանում, հետո կինը որոշեց ամուսնուն, այսպես ասած, միտումնավորինադու դիտավորյալ։ Հասա ծնողներիս հասկանալի ննջասենյակն է։ Թեև ասեմ, ի սկզբանե պրոյեկտը, որ արել էին, որոշել էին, որ այստեղ ես լինեմ, իրենք ներքևում, եւ համառորեն պնդում էին, որ ես այստեղ լինեմ, վերևի հարկում իրենք ներքև, բայց ես ներքևում ինձ ավելի ազատ եմ զգում, քանի որ որպես կան ուշ եմ քնում, աշխատում եմ միջև ուշ ժամը, որպեսզի չխանգարեմ, ես ներքին տեղապտուղին եմ։ Սերական գործերը մի քիչ նկուղային էլ են, չէ՞։ Ժամանակավոր սկասերական գործողությունները առաջինը իհարկե պահանջում են ներդաշնակ ազատ պայմաններ, կապ չունի նկուղում, թե մեքենայում, թե որևէ այլ վայրում։ Հասկանալ եմ։ Այնուամենայնիվ, ինչպես անել, որպեսզի դավաճանություններ չլինեն։ Առաջինը զույգը պետք է առանձին-առանձին երկուսով ամեն մեկը, մինչև ամուսնությունը պետք է, որ զույգերը պատմություն ունենան, այսպես կոպիտ ասեմ։ Գիտեք, դա կշտանան, հետո ամուսնան։ Դա պարտադիր պայման չէ եւ ոչ էլ արգելված է, դա զույգի որոշելիքն է, ունենան մինչ ամուսնական սեռական հարաբերություններ, թե ոչ։ Եթե զույգի հասկացողություն կա, օգտագործվածքի ցավոք սրտի այդպես հասկացողություն կա, եւ այն կինը, որը որ նախապատմություն է ունեցել իր կյանքում մինչ ամուսնանալը, սովորաբար այդպես էլ շարունակում է։ Բնականաբար, այստեղ զույգն է։ Նկատնեմ, շարունակում է մնալ միայնակ կամ բոլորի համար։ Մեր օրերում այդ խնդիրը արդեն չկա երևի։ Աստիճանաբար արդեն, այսպես ասած, մարում է, թեև բնականաբար որպես այդպեսին լինում է, բայց դա էլ զույգի որոշելիքն է, որտեղ նույն օգտագործված լինել, ինչպես դուք ասացիք, լինում է այն դեպքում, երբ որ զուգընկերն է։ Կներես, Աստված տղամարդուն այնպես է ստեղծել, որ տղամարդը պարզ է չի, օգտագործված է թե չէ, բայց կինը ցավոք սրտի պարզ երևում է։ Հիմա հնարավոր է նաև տղամարդուն էլ պարզել, դա խնդիր չի, որովին կան հատուկ մասնագիտական առանձնահատկություններ, իսկ ինչ վերաբերում է կնոջ պարագայում, այստեղ զուտ պատասխանատվության հարց է։ Այն կանայք, որոնք ուզում են հատել ամուսնության շեմը եւ նոր միայն սեռական կյանքով ապրել, սպասում են միջև այդ շրջանը, այն կանայք, որոնք զույգի պարագայում իհարկե միասին որոշում են, որ բոլորովին կարիք չկա սպասել միջև ամուսնությունը, սկսում են ապրել։ Իսկ ինչ ես կարծում, ավելի առողջ է միջև ամուսնանալը, թե զույգերի համար, թե ամուսնանալուց հետո այն ամենայնիվ ավանդական, մեր պապերից եկած խնձորներով եւ այլն։ Կնճրոտ հարց է Հայաստանի համար, միանշանակ պատասխան տալը բարդ է, բայց հետազոտությունները, որովհետև հետո ձեզ մոտ են գալու, ձեր կաբինետ, այսպես թե այնպես գալիս են, այսպես թե այնպես գալիս են, այո, այսպես թե այնպես գալիս են, մինչև ամուսնանալը հասկանան, որ համահունչ չեն եւ խնդիրներ ունեն, կարող են, ճիշտ է, դրա համար ուզում եմ ասել, որ արտասահմանցի հետազոտ հեղինակների հետազոտությունները պարզել են, որ երբեմն միջամուսնական հարաբերությունները կարող են կանխել հետագա բարդություններ, այսինքն զույգը գոնե որոշ չափով մեկը միսին ադապտացվում է, թեև էլի եմ ասում, այստեղ պետք է հաշվի առնել նաև ազգային առանձնահատկությունները, գուցե այդ տարբերակը ընդունելի է ուրիշ երկրների համար, մեզ համար դեռ ոչ, դեռ նշանակում է։ Ես որպես հայ տղամարդ ասում եմ, ոչ, մեզ համար ընդունելի չէ։ Ինչպես որ կար, թող այդպես է շարունակվի, վերջ։ Այս լավատեսական նոտայի վրա եզրափակվենք։ Տղամարդկանց ձեռնտու չէ դա, վերջ։ Իհարկե, բոլորին մաղթենք քեզել ամուսնանալ են ցանկանում մոտ ապագայում, վերջ է այս ուրախ նոտայի վրա վեր եզրափակվենք։ Եթե ինչ որ բան ունես ասելու, որ չասեր, կնեղանա իր մեզնից, խնդրեմ ասա։ Չէ, ամենևին, բնականաբար շատ հաճելի կիրակնորյա առավոտ ունեցա, անսպասելի։ Եվ տարօրինակ հարցեր։ Մասնագիտական հարցեր, որոնք չէի կարծում, թե այս ընթացքում կհնչեն, բայց պարզվում է, այս ընթացքում էլ հնչեցին։ Ինձ էլ է հետաքրքիր։ Շնորհակալություն։ Ձեզ նույնպես լավ։ Մենք գնացինք մեր ցանկությունները բավարարելու։ Ձեզ սեռական առողջ եւ արևշող եղանակ եմ մաղթում ձեր սեռական կյանքում, միշտ եղեք լավատես, աշխատեք բժիշկների դիմելիս, դիմեք միայն զուտ կոնսուլտացիայի նպատակով։
պրոբլեմներ չունենան։ Դա իմ մաղթանք։ Որ տարիքից է սկսում պրոբլեմները։ Տղամարդու մոտ իմանան գլխներից գալիք։ Անսովորաբար պրոբլեմները 7000 տարիքում են լինում, բայց ավելի շատ ավելի հասուն տարիքում 40-ից հետո, բայց իհարկե այստեղ սերավարակների թիրախ ավելի շատ 7000-ներին է հանդիպում։ Լավ, մի քանի տարի դեռ ունենք Երջանի կյանք, ցտեսություն։ Լավ եղեք, հաջողություն։ Մեր կարծիքով սեռական դասիրակության մասին հաղորդում ստացվեց, ոչ թե չէին սպասում։ Ձեզ հետ ինչպես միշտ Դավիթ և Սուրենն էին, առայժմ։